Բարևին շնորհակալի հեռուստադիտողներին, մենք այսօր առողջություն եւ գեղեցկություն ծրագրի շրջանակներում անդրադառնալու ենք ձեռքերի թմբրացությանը, ընդհանրապես կարելի ասել նաեւ վերջույթների թմբրացությանը, եւ դա իհարկե նաեւ ուսագոտու ցավերի հետ կապել, քանի որ շատ հաճախ ձեռքերը թմբրում են այն ժամանակ, երբ ճզմվում են անոթները կամ արյան շրջանառությունն է վերջույթներում խանգարվում, եւ նաեւ օրինակ քնի ժամանակ, երբ անընդհատ նույն ձեռքի վրա քնած եք եւ այլն, կարող է թմբրացություն առաջանալ, da ուղեկցվել նաև մատներում ծակծկոցներով, սակայն մի քանի շարժում կատարելով իհարկե այդ ծակծկոցները վերանում են կան դեպքեր, երբ այդ ծակծկոցները շարժումների տեսքով շարժվելու եւ նույնիսկ մերսելու տեսքով չեն վերանում, այստեղ արդեն իհարկե խնդիրներ են հայտ գալիս, հիմնականում պարանոցային օստեոխոնդրոզը կարող է լինել դրա պատճառ, պարանոցային հատվածում ցանկացած խախտում իհարկե կարող է ճզմել անոթները, նյարդերը եւ իհարկե թմրացության հանգեցնել, ինչպես նաեւ ուսային նյարդերի նևրալգիա, սա նույնպես ուսային հատվածում գտնվող հյուսվածքների երկարատև բորբոքային պրոցեսներն են, որոնք կարող են իրենց հերթին ցավ առաջացնել, դրան էլ հաջորդի ձեռքերի թմրացությունը։ Իրականում սա ինչ խնդիրների հետևանք է եւ ինչպես կարելի է վերացնել այս խնդիրը, որպեսզի ավելի վատ հետևանքների առջև չկանգնենք, Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանն է մեկնաբանելու տաղավարում, բարև Արմինե։ Բարև ձեզ։ Ինչպես է տեսնում կապը այ ուսագոտու ցավերի եւ թմբրած ձեռքերի միջեւ։ Իրականում ուսագոտու ցավերը այսօր շատ-շատ տարածված խնդիրներ են, դա կարող է լինել ինչպես միակողմանի, այնպես էլ երկկողմանի։ Հիմնականում եթե երկու ուսագոտիների շրջանում ունենում եք ուսահոդում հենց խնդիրներ, դա կարող է լինել արտրիտ, արտրոզային երևույթներ, այսինքն հենց հոդի ներսում բորբոքային պրոցես, եթե արտրիտ է, եթե արտրոզ է, արդեն դեֆորմացիաներ, այդ գլխիկի մաշվածություն։ Նշենք, որ սա ձեռքի եւ ուսագոտի այդ միացման հոդը մեր ամենաշարժուն հոդն է, եւ այնտեղ բավականին մեծ քանակով մկաններ իրենց գլխիկներով են ամրանում, ջլեր, կապան ընդամենը մեկն է, որի արդյունքում են կարող ենք շարժումներ կատարել։ Իրականում բավական է այնտեղ գնան ինչ-որ խնդիրներ եւ սկսում է հոդի շարժունակությունը խախտվել։ Եվ դուք ունենում եք բացի ցավը նաեւ դիրքեր, որոնց դեպքում չեք կարողանում ձեռքը շարժել, բարձրացնել եւ այլ։ Շատ հաճախ դուք տեսնում եք, դա կարող է կապված լինել ինչպես գեր լարված ֆիզիկական ծանրաբեռնվածության, քրտնել, մրսել, սառեցնել, այնպես էլ հնարավոր է անզգուշ շարժումներից հոդատեղաշարժեր լինեն, մկանների կամ ջլերի ձգումներ առաջանան, հնարավոր է այնտեղ հոդապայուսակի բորբոքում լինի, ջլերի բորբոքում, այսինքն միշտ պետք է մասնագիտորեն ճիշտ հասկանալ։ Նույնիսկ կարող է կապված լինել ներքին օրգանների խնդիրների հետ, անգամ սրտի ինֆարկտի, միոկարդի ինֆարկտի ժամանակ շատ հաճախ ցավը կարող է խփել հենց ձախ ուսահոդ։ Հետաքրքիր է, որ ցրված սկլերոզ հիվանդությունը, որը շատ վատ հիվանդություն է համարվում, դրա դեպքում նույնպես տեղի են ունենում նյարդային իմպուլսների խանգարում, այո, եւ զգայունությունը նվազում է, ձեռքերում կարող է թմրացություն դիտվել, արդյոք սա ցրված սկլերոզի նշաններից մեկն է թե հակառակը։ Դե իհարկե միայն ցրված սկլերոզը չի արտահայտվում ձեռքերով, դա կարող է առաջին էտապը լինել, հետո արդեն անդրադառնա բոլոր հյուսվածքներում։ Իրականում օստեոխոնդրոզից սկսվող, այսինքն պարանոցային ողերի շրջանում է առաջին դեֆորմացիաները սկսվում, դա կարող է լինել ինչպես աճառային սկավառակի բարձրության իջեցում, այնպես էլ բորբոքում, հատկապես այսօր շատ-շատ են այս բուրգի առաջացման, հա, այս կիսածրված կեցվածքի կիֆոզիկ վիճակում առաջանում է մեր 7-րդ ողի շրջանում գունդ, աղերի, ճարպերի կուտակումով, որը առաջին հերթին հենց գնում է դեպի վերջույթներ, եւ այդ հատվածում, եթե երկար նստած եք, եթե երկար ստրեսային վիճակում եք, կոմպլեքսավորված եք, գրեթե միշտ ունենում եք կեցվածքի շեղում եւ այդ գնդի ձևավորում, ու կոչվում է վդովի գորբ, հա, ռուսերեն, հայերեն մի տեսակ չի լինում թարգմանել, բայց այդ գնդի, հայո, սապատի առաջացման պատճառով կարող է շատ հաճախ ձեռքերի թմրացությունը լինել բավականին լուրջ խնդիր, նույնիսկ ուժը ձեռքերի թուլանա, այսինքն չկարողանան անգամ մի բաժակ բարձրացնել։ Իհարկե դա այեմ ասում գեր ծանրաբեռնված ֆիզիկական աշխատանքի բորբոքային պրոցեսների հետևանքով, այրու սապատ, այո, որովհետև կինը, ով առանց տղամարդու ասես հոգացել տան հոգսը, ասես կճիլ այդ ֆիզիկայից, այո, այստեղից էլ այդ բառն է առաջացել, ծանրություններ բարձրացրել։ Այն հետաքրքիր է, որ կարպալ թունելի համախտանիշ սա նույնպես ձեռքերի թմրացություն եւ ծակծկոց է, եւ հիմնականում ի հայտ է գալիս այն մարդկանց մոտ, ովքեր մշտապես կատարում են ձեռքերի նույն գործողությունները, եւ հիմնականում դա հենց
երաժիշտներն են կամ համակարգչի արչեն մշտապես աշխատանք կատարողները։ Այս դեպքում ո՞րն է նրանց լուծումը, չէ՞ որ նրանք ստիպված են պարզապես այդպես աշխատել։ Իհարկե կան այստեղ տարբեր մոտեցումներ, ժամանակակից, ֆիզիոթերապևտիկ, որովհետև պետք է փորձել մինչ վիրահատությունը, շատ հաճախ տալիս են վիրահատություններ, օրինակ շատ եմ հանդիպում դա ԱՄՆ-ում, գրեթե յուրաքանչյուրի մոտում մոտ հայտնաբերել են խնդիր ձեռքերում, միանգամից վիրահատություններ են անում ջլային։ Բայց դա կարելի է իհարկե չհասցնել դրան, նույնը նաև ուսահոդում, եթե ժամանակին դիմեն մասնագետների և սկսեն աշխատել թե օստեոխոնդրոզային, թե նյարդային վերջույթների, թե արյան շրջանառության, թե կարգավորբոքիչ ազդեցության կարգավորմամբ, որովհետև բորբոքային պրոցեսները հենց այդ շրջանում կալցինոզներ, այսինքն կալցիումը փոխարենը լցվի ոսկրային հյուսվածք, մնում է այդ հոդապայուսակի կողքերը ջլերի վրա, քարացումներ, փշեր է տալիս, որը խրվում է փափուկ հյուսվածքի կամ նյարդային բջի մեջ և տալիս է հա այսպիսի ցավային կամ լուրջ խնդիր շարժունակության հետ կապված։ Արմինե, ուղեղի արյան շրջանառության խանգարումը ձեռքերի և ոտքերի թմրացության հաջորդ կարևոր պատճառներից է։ Խոսենք այս մասին, որն է ի վերջո պատճառներից ամենատարածվածը, նախ սա տարածված պատճառը։ Տեսեք, դա արդեն էլի օստեոխոնդրոզի հետևանքով, այնուհին այս կեցվածքի շեղման, անոթների սեղման արդյունքում բնական է կլինի նաև գլխուղեղի արյան շրջանառության խանգարում, ուղղակի մեր օրգանիզմը միշտ այսպես է։ Առաջինը պետք է ապահովի սնուցումով, թթվածնով, արյան հոսքով կարևոր օրգաններին, սրտին, գլխուղեղին, հետո վերջույթներին։ Դրա համար, եթե ձեր մոտ կա վերջույթների շրջանառության խանգարում, գրեթե միշտ սպասեք, որ հետո կարող է առաջանալ նաև կարևոր հյուսվածքների, եթե դու ինչ-որ քայլեր ձեռք չառնեք, չմարզեք, չվերականգնեք ողնաշարի և կեցվածքի ընդհանուր ճկուն վիճակը։ Իզուր չեն չինացիներն ասում, որքան ճկուն է մեր ողնաշարը, այնքան երիտասարդ ճկուն է մեր միտքը, մեր մարմինը։ Այո, իսկապես ողնաշարը և աղիները կապում են ամենաառողջ։ Անգամ շատ խնդիրներ ողնաշարից եկող, քանի որ նշեցինք, որ ձեռքերը ուսագոտին խիստ կապված է գլխուղեղ գնացող, վահանաձև գեղձ գնացող, նաև սիրտթոքային, մինչև հա կրծքային հատված, եթե այս շեղումը լինում է, կարող են արդեն կարևոր ներքին օրգանների վրա ազդել։ Շատ հաճախ նույնիսկ համարում են ուսահոդի բորբոքումները, արտրիտները, ռեմատոիդ ինչ-որ նշաններ կապված կոկորդային ինֆեկցիոն հարուցիչների հետ, ու մենք դա այսօր ամենօր ենք հանդիպում, գրեթե միշտ հոդացավերը, ձեռքերի կալցիֆիկատները, հոդերի շրջակայքում, որոնք նույնպես կարող են ձեռքերի թմբրացության պատճառ հանդիսանալ, եւս գալիս է ինֆեկցիոն ֆոնից, որի պատճառը դուք նույնիսկ չեք պատկերացնում, բայց կարող են գալ այսօր հաճախակի փոքր տարիքում տարած անգինաները, քրոնիկ տոնզիլիտները, իսկան երբ որ ասում ենք շուշուտ էս անգինա հիվանդանում, հնարավոր է հոդացավեր ձեռք բերես, չէ՞, եթե եւ հետո դառնա ռևմատիկ եւ ազդի սրտի խնդիրներ առաջացնելով։ Յուրաքանչյուր դեպքում միշտ բորբոքային պրոցես առաջացնողը դա որևէ ինֆեկցիան է, որևէ բակտերիալ ֆոնն է մնացորդն է։ Դե որ անեմիան և շաքարեն դիաբետը նույնպես կարող են այս հիվանդությունների հաճախ ուղեկցող պատճառներից լինել, քանի որ արյան շրջանառության խանգարմամբ են դրսևորվում, ծափաստ է, բայց ես կցանկանայի խոսենք, թե ձեր կենտրոնում ինչ եք առաջարկում մշտապես ծակծկող ձեռքեր, թմբրած ձեռքեր ունենալու դեպքում և իհարկե ուսագոտու նևրալգիա, լարվածություն, որը հենց փող կապակցված է։ Սովորաբար միշտ մենք աշխատում ենք բազմակողմանի, այսինքն հասկանում ենք պատճառը, դա դեֆորմացիայի հոդի, ջլի վնասվածք է, պայուսակի, թե ուղղակի օստեոխոնդրոզից եկող, գրեթե միշտ լինում են զուգակցված, մի խնդիր երբեք չի լինում։ Այս դեպքում նշանակվում են հատուկ շարժունակությունը վերականգնող, ճկունությունը ապահովող վարժություններ, դրանք և մեր շնչառական ծրագրերով, տեխնիկաներով զուգակցվող, և հատուկ ողնաշարի հսկողությամբ կինեզիոլոգիական տեխնիկաներով մասնագետն է տալիս արդեն շարժումներ, որը օգնում է արագ վերականգնել հոդի բացվելը։ Բայց շատ հաճախ բորբոքային վիճակում դուք չեք կարող ստիպել շատ շարժել, այսինքն ցավը ավելի կարող է սրվել։ Ահա այս դեպքում այսօր մենք ունենք բիոէներգոմերսման, հատուկ կետային ակտիվացմամբ, հակաբորբոքիչ ազդեցությամբ մի շարք հաճելի սպա պրոցեդուրաներ, դրանք արծաթի ձեռնոցներով ազդող ծրագրերն են, որոնք և հակաինֆեկցիոն, հակաբորբոքիչ և լիմֆոդրենաժային, այսինքն այդ ավելորդ հեղուկներում, երբ որ այդուց է լինում հոդի շրջակայքում հեռացման նպաստող ծրագրեր են, շատ կարճ ժամանակահատվածում և ցավազրկող ազդեցություն ենք ստանում և հակաբորբոքիչ և ամենակարևորը հաճելին օգտակարի հետ, այսինքն ռելաքսացիոն, և ես ինչու եմ սիրում այս մեթոդները, որոնք չեն համարվում սուրբ բժշկական, բայց համարվում են առողջացնող, վերականգնող և ազդում են ամբողջ արյան շրջանառության, անոթների, մազանոթային ցանցը ակտիվացնող ծրագրեր։
Իմ բոլոր տրված մեթոդները փորձում են մեկը մյուսին լրացնել եւ եթե կա հոդի խնդիր, եթե կա անոթային խնդիր, նյարդային վերջույթի ճնշման խնդիր, դրանց բոլորի վրա փորձում ենք ազդել։ Շատ հաճախ կոկորդային ֆոնից եկող խնդիրները այսօր այնքան շատ են ազդում պարանոցային ծոծրակային ինֆլացիոն հանգույցների վրա, այնտեղից էլ ուղում են ցավը դեպի ուսագոտի, որ դուք մինչև կոկորդային ֆոնը նշիկները չեք բերում, նորմայի հոդացավերը չեն անցնում։ Դրա համար մենք նայում ենք նաև ներքին ինֆեկցիոն ֆոնը եւ նպաստում ենք իմունիտետի բարձրացմանը, լիմֆոիդ օրգանների աշխատանքի պրոցեդուրաներ եք առաջարկում, կոկորդի մշակման ծրագրերն են շատ օգնում եւ ապարատային եւ վարժությունների, սովորաբար 10-օրյայից 20-օրյա ծրագրեր են նշանակվում եւ հետո տնային արդեն օգտագործման հատուկ վերականգնող կոլագենային պրեպարատներ, որոնք օգնում են այդ մկանային հավելանյութեր, որոնք իսկապես ծննդային վիտամինային հավաքներ, գիտեք, մագնեզիումը, վիտամին D-ն, հա, շատ-շատ այլ սիլիցիումը, օրինակ, առանց դրա գրեթե երբեք հոդապայուսակը կամ այդ կալցիֆիկացիոն ֆոնը չես կարող մաքրել։ Այսինքն նմանատիպ կարևոր սննդանյութեր, որոնք օգնում են յուրաքանչյուր խնդրի ժամանակ, թե ճկունացնել, թե մաքրել, թե բորբոքումը հեռացնել եւ թե ձգել, ամրապնդել այդ մկանային եւ ջլային համակարգը։ Դրանք այն նյութերն են, որոնք օգուտից բացի վնաս տալ չեն կարող։ Իհարկե, շնորհակալություն Արմինե, հարգելի հեռուստադիտողներ, իհարկե, եթե մշտապես գում եք ձեռքերում այդ թմրացությունը, կա պետք է անհանգստանալ, դա իհարկե նկատիչուն ենք շատ հազվադեպ հանդիպող դեպքերի մասին, այլ պարբերաբար կրկնվող, պետք է դրան ուշադրություն դարձնել։ Aeroflex-ում գործում են հրաշալի կաբինետներ, որոնք իսկապես սպա պրոցեդուրաներ են հիշեցնում, բայց դրանք բժշկական միջամտություններ չեն, բայց խնդիրը կարգավորող հզոր միջոցներ են, այնպես որ տարատեսակ են այդ մեթոդները, կարող եք հանդիպել հենց Արմինե Գրիգորյանի հետ և կիսվել ձեր խնդրով, նա իհարկե ձեզ հետ միասին կընտրի ձեզ համար ամենահարմար տարբերակը։ Իսկ հաջորդիվ գիտեք, որ edge-ն է, որտեղ կարող եք ծանոթանալ հետաքրքիր փաստերի, նորությունների, դրանք մշտապես մեզ հետաքրքիր գիտելիքներով լցնում են, որպեսզի ավելի ուշադիր լինենք մեր առողջության նկատմամբ։ Մենք կհանդիպենք, առողջ եղեք։Ոտքը ոտքին գցած նստելը կարող է բարձրացնել արյան ճնշումը։ Արյան սիստոլիկ ճնշումը կարող է բարձրանալ մոտ 7%-ով, իսկ դիաստոլիկը 2%-ով։ Ոտքը ոտքին գցած նստելը նաև մեծ սթրես է կոնկազդրային հոդի համար։ Այն կարող է առաջացնել արյան կանգ ոտքերում, երբերակները սեղմված են։ Սա կարող է պայմաններ ստեղծել ոտքերի ստորին հատվածի երակների բորբոքման և հավանաբար նաև թրոմբոզի առաջացման համար։ Խուսափեք ոտքը ոտքին գցած 10-ից 15 րոպեից ավել նստելուց, իսկ յուրաքանչյուր 30 րոպեն մեկ կանգնեք ոտքի և քայլեք։